Տեսեք, վերջի շրջանում Արման Թաթոյանի արած հայտարարությունները, նրա վարքագիծը շատ մեղմ ասած, ոչ միայն հասկանալի չի, այլև աբսուրդային է, եւ այս փաստաթղթերի հրապարակումից հետո նրա գրառումը, որ այս փաստաթղթերի հրապարակումը ոչինչ չտվեց ժողովրդին, սրանից շահեց միայն իշխանությունը եւ միայն նախկինները, ես մոտավորապես կարող եմ հասկանալ, ինչ մարտավարություն են հուշել, որ որդեգրի Արման Թաթոյանը, ոչ նախկին, ոչ ներկա ես եմ, եւ այդ ընթացքում շատ թեթևի մեջ քննադատել Նիկոլին, բայց ուղղակիորեն ջախջախել նախկիններին, ինչը ազնիվ չի, եւ անընդհատ խոսել նախկին տերմինոլոգիայից, ինքը լինելով full նախկին, սա ճանապարհ չէ, եւ ես հիմա իսկ կարող եմ կանխատեսել Արման Թաթոյանի գլխավորած շարժման դաժանագույն ֆիասկոն։ Ես հասկանում եմ, որ Թաթոյանին հուշել են՝ դու քո ստավկան արա այն չկողմնորոշված մասսայի վրա, դրա համար քացուտակ տուր, ինչքան կարաս նախկիններին, նենց թեթևի մեջ էլ Նիկոլին, որ քեզ չտանի, չկալանավորի։ Պարոն Թաթոյան, դուք, հավատացեք ինձ, շատ անազնիվ ճանապարհի սկզբի վրա եք եւ հավատացնում եմ ձեզ, այդ ճանապարհը ձեզ որևէ տեղ չի հասցնելու։